Ըստ ադրբեջանական ԶԼՄ-ների, Ադրբեջանը գրեթե կրկնապատկել է երկրի անվտանգության և պաշտպանության ոլորտի ծրագրերի բյուջեն։ Ադրբեջանի 2023 թվականի պետ բյուջեի մասին օրենքում լրացումներ կատարելու օրինագծի համաձայն նախատեսում է ծախսերն ավելացնել մինչև 3 միլիարդ մանաթով կամ մոտ 1.8 միլիարդ դոլարով։ Ավելացումից հետո հատուկ ռազմական ծրագրերի ու անվտանգության ոլորտի միջոցառումների բյուջեն կկազմի մոտ 2 միլիարդ ԱՄՆ դոլար։ Ռազմաքաղաքական հարցերով վերլուծաբան Դավիթ Հարությունյանի խոսքով առայժմ անհասկանալի է, թե ավելացումները կոնկրետ ինչի վրա են ազդելու, բայց ընդհանուր առմամբ, եթե նայենք նախկին փորձը, ապա Ադրբեջանը մշտապես մեծացրել է ռազմական ծախսերը, և դա խոսում է այն մասին, որ իրենք զինված ուժերը համարում են մի գործիք, որը հետագայում էլի կիրառելու են։ Հասկանալի է, որ եթե նման բան չկանխատեսեին, այդ ծախսերը չէին մեծացնի, առաջին լրատվականի ընտրությունում ասաց նա։ Հարությունյանի դիտարկմամբ առայժմ հստակ չէ, թե այդ ավելացումները կոնկրետ գնումների թե ռազմական որոշակի գործողությունների համար են նախատեսված։ Ամեն դեպքում շատ բազասական տենդենց է, որովհետև հասկանալի է, թե որտեղ է դա կիրառվելու՝ Հայաստանի և Արցախի դեմ։ Այսինքն այստեղ տարբերակներ կան, թե ինչու են ծախսերն ավելացվել։ Կարող են լինել ռազմական տեխնիկայի գնումներ կամ որոշակի ծախսեր ինչ-որ գործողությունների համար, որն իրենք նախատեսում են։ Առայժմ սրանք միայն ենթադրություններ են, բարդ է ասել, թե կոնկրետ ինչի մասին է խոսքը։ Մեր զրուցակիցը նաև համարում է, որ առայժմ այս փուլում Ադրբեջանը հակված է բանակցային ճանապարհով հասնել խաղաղության պայմանագրի ստորագրման, բայց Արցախի դեպքում իրավիճակն ավելի բարդ է, բավականին երկար ժամանակ է, որ իրենք ակնարկում են, որ ինչ-որ գործողության կարող են գնալ, այսինքն այն, ինչ իրենք անվանում են Արցախի դեմիլիտարիզացիա։ Պարզապես այստեղ անհասկանալի է, դա ճնշման միջոց է, թե իսկապես ինչ-որ քայլերի կգնան։ Վերջին ժամանակաշրջանում նրանք այդպիսի քաղաքականություն վարում են, բայց կարող են նաև ինչ-որ գործողության պատրաստվեն։ Շատ կարևոր ու անհասկանալի հարց է մնում ռուս խաղապահների հարցը։ Մի կողմից իրենք սահմանապակին Ադրբեջանի գործողությունները զսպելու առումով, բայց մյուս կողմից էլ չգիտենք, թե ինչ կարող է լինել լայնածավալ գործողությունների դեպքում։ Դավիթ Հարությունյանը չի բացառում, որ կարող է լինել մի իրավիճակ, երբ Ադրբեջանը ռուս խաղապահների վրա էլ կրակի, ինչ անկախատեսելի հետևանքներ կարող է ունենալ։ Առայժմ ռուս խաղապահները որոշակերեն զսպում են իրավիճակը, լայնածավալ գործողություններն էլ չեն բացառվում, բայց ոչ լայնածավալ, ավելի սահմանափակ տարածքում։ Այդ տեսակետից Ադրբեջանի համար շատ բարենպաստ իրավիճակ է Ուկրաինայում տեղի ունեցող պատերազմի համատեքստում։ Այժմ թե արևմուտքն է դրա վրա կենտրոնացած, և թե Ռուսաստանը, բացի այդ, մինչ այս պահը թե Հայաստանի, և թե Արցախի ուղղությամբ էսկալացիաները կապված են եղել ինչ-որ գլոբալ պրոցեսների հետ, բավականին երկար ժամանակ է, հիմա էլ սպասում է նման բան։ Նկատի ունեմ, հայտնի ուկրաինական հակարձակումը չի բացառվում, որ որոշ չափով Ադրբեջանի գործողությունները սինխրոնիզացվեն, այս պահին հստակ խոսել ծավալների մասին չենք կարող, եզրափակեց նա։ Բաքվի բռնապետական վարչախմբերից հնչող ուղերձներից ակնհայտ է այն վախը, որ կա Իրանի նկատմամբ։ Այո, Բաքվի բռնապետը փորձում է իրեն ցույց դնել համարձակ կառավարչի դերում, բայց խնդիրն այն է, որ Ադրբեջանից պարբերաբար խոսում են այն մասին, որ Ադրբեջանը որևէ պարագայում չի դառնալու պլացդարմ Իսրայելի հարձակման, այլ պետությունների հակաիրանական գործողությունների պարագայում։ Միջդեռ այդ պետությունն իրականում հենց այդպիսի հարթակ է, հենց այդպիսի պլացդարմ է, սակայն բարձրաձայնելն այդ մասին արդեն առաջացնում է զգալի վախեր։ Այս մասին քիչ առաջ լրագրողների զրույցում ասաց իրանագետ Վարդան Ոսկանյանը. Իրանցիները մեր տարածաշրջանում մի քանի ազարեմյակի կայսրական պետականության ավանդույթ ունեն, հետևաբար այս համատեքստում նրանք շատ լավ հասկանում են, որ դիվանագիտական մակարդակի հայտարարությունները դեռևս արժանավետ չեն, և Ադրբեջանը ցույց դնելով իր հիմնական նպատակները ծառայում է իրականում որպես հակաիրանական պլացդարմ։ Այս դիտույթում մենք տարածաշրջանում ունենք նաև դաշնակից պետություն, այդ դաշնակցային հարաբերությունները փաստաթղթավորված չեն, բայց իրականում ակնհայտ է, որ Հայաստանի և Իրանի շահերը իրեն խոշոր հատվածով համընկնում են։ Խոսքը վերաբերվում է թե Հայաստանի անվտանգությանը, թե Արցախի անվտանգությանը, որի մասին իրանցիները բարձրաձայն չեն խոսում, բայց իրանական կողմը կարող են վստահաբար պնդել, նաև իրանցի փորձագետների շատ շփումների արդյունք են դրանք, պատրաստակամի օժանդակելու նաև Արցախին և Արցախյան հիմնախնդրի հայնպաստ լուծմանը, ավելեց նա։ Ադրբեջանական կողմից անմտություն կլինի Իրանի դեմ բաց աջակցման գնալը, դա կնշանակի Ադրբեջան կոչվող արեստացին կազմավորման ուղղակի վախճան։ Իրականում իրանցիները շատ հաճախ գործում են ոչ այն տրամաբանությամբ, որը թվում է թե ավելին կարելի է։ Իրանական հարվածն Ադրբեջանին կլինի չափազանց ուժգին, և այդ հարվածը չլինի միայն սահմանային հատվածում, կլինի Ադրբեջանի կենսական նշանակության անխտիր բոլոր օբյեկտների խոցում։ Հետևաբար այս համատեքստում կարծում եմ, Բաքվի բռնապետը չի գնա նման գործողության, պնդեց Ոսկանյանը։ Նիկոլ Փաշինյանի կողմից Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելու հայտարարությունները իրավական որևէ իմ չունեն։ Նման հայտարարությունները առողջ են, քանի որ խախտում են Հայաստանի անկախության հռչակագրի դրույթները 168-ի զրույցում Արցախի Հանրապետության Մեսրոպ Պաշտոց համալսարանի Կովկասագիտության կենտրոնի ղեկավար Կովկասագետ Հովիկ Ավանեսովն ասաց, որ նախ Արցախն Ադրբեջանի կազմում ներառելը նշանակում է տարածաշրջանային փխրուն խաղաղությունը առավել կվտանգվի, կորցնել Արցախը նշանակում է վերջ դնել հայկական պետականությանը։ Բացի այդ, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը չունի որևէ իրավական հիմք շեշտելով,
Սա մեն Արցախի հարցը չէ։ Արցախը չլինելու պարագայում չլինի նաև Հայաստանը։ Նախ Ադրբեջանը ինքն է ճանաչել Արցախի հանրապետությունը եւ Նախիջևանը անկախ կարգավիճակ ունեցող տարածքներ։ Ադրբեջանի անկախության հռչակագրով եւ անկախության կազմավորման համանդրական ակտով հստակորեն արձանագրվում է, որ Ադրբեջանն իր անկախությունը հռչակում է 1918-ից 20 թվականի սահմաններով։ Իսկ այդ ժամանակ Արցախը ոչ իրավական, ոչ էլ այլ կարգավիճակով Ադրբեջանի հետ առնչություն չի ունեցել։ Փաշինյանի այդ հայտարարությունը խախտում է Հայաստանի անկախության հռչակագրի դրույթները, որտեղ հստակորեն արձանագրված է, որ Հայաստանը հանդիսանում է Արցախի անվտանգության հիմնական երաշխավորը։ Արցախը ոչ պատմականորեն եւ ոչ էլ իրավաբանորեն Ադրբեջանի մաս չի եղել եւ որևէ առնչություն չի ունեցել եւ չի էլ կարող ունենալ, որովհետեւ ճանաչել Արցախն Ադրբեջանի կազմում հավասարազորեն նոր ցեղասպանության։ Սրա մասին պետք է մշտապես խոսել, որևէ ղեկավար իրավասուչը Արցախն այս կամ այն կարգավիճակով ճանաչել Ադրբեջանի մաս։ Փաշինյանի այս հայտարարությունները իրավական հիմք չունեն, քանի որ կրկնում եմ, հակասում է ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի համանդրությանը ու անկախության հռչակագրին, նշեց Հովիկ Ավանեսովը։ Էրդողանի վերընտրությունից ոչ ոք գոհ չէ, առաջին հրատվականի զրույցում նշեց Պոսայ համայնքի գործիչ Կարո Գաբրիելյանը։ Գաբրիելյանը կարծում է, որ տնտեսական ճգնաժամը Թուրքիայում կխորանա։ Թուրքիայում գիտակից ժողովուրդը դժգոհ է Էրդողանի վերընտրվելուց, Թուրքիայի վիճակը օրեստորը կվատանա։ Առաջին հրատվականի զրուցակիցն է իրանահայ քաղաքական մեկնաբան Մովսես Քեշիշյանը։ Պարոն Քեշիշյան, պաշտոնական այցով Ադրբեջանում գտնվող Իսրայելի նախագահ Հերցագոնը Ալիևի հետ հանդիպմանը քննարկել է անվտանգության գլոբալ և տարածաշրջանային կառուցվածքը, որում Իրանը սպառնալիք և վտանգ է ստեղծում։ Ինչ դիտարկումներ ունեք այս քննարկումների մասին, արդյոք Ալիևը կմտնի հակաիրանական գործողությունների մեջ, թե Բաքու Թեհրան հարաբերությունները մեղմացման են գնում։ Իսկապես թվում է, որ Իրան-Ադրբեջան հարաբերությունների լարվածությունը որոշ չափով մեղմվում է, սակայն պետք է նշել, որ Ադրբեջանը չի հրաժարվում ոչ միայն Իսրայելի հետ հարաբերությունները խորացնելուց, այլ դրանց հակաիրանական իրանք տալուց։ Բաքուն ինքնաբերաբար լարում է իրանական կողմին, որպեսզի ավելի հստակ ու կոպիտ մոտեցում ցուցաբերի իր նկատմամբ ու որոշակի քայլերի դիմի։ Այնուամենայնիվ իհարկե չի երևում, որ Իրանը պատրաստվում է կոպիտ միջոցների դիմել Ադրբեջանի նկատմամբ, բայց եթե գործնական առումով որոշակի քայլեր նկատի ադրբեջանական կողմից, այսինքն եթե Ադրբեջանը իսրայելական նկատումներին տրվի, համագործակցի հակաիրանական քայլերի արդյունքում, ապա այդ դեպքում Իրանը անտարբեր չի մնալու և վստահաբար ավելի լուրջ քայլերի է գնալու։ Կարծում եք Իսրայելից հնչող հայտարարությունները ռեալ են գործողությունների առումով, թե պարզապես ռետորաբանության մակարդակով է արվում։ Կարծում եմ իսրայելական աշխարհությունը լոկ ռետորաբանություն չէ, մանավանդ երբ որոշակի հարցեր են արձասվում Իրան արևմուտք համաձայնությունների մասին։ Սա բնականաբար դուր չի գալիս Իսրայելին, այսինքն Իրան արևմուտք հարաբերությունների կարգավորումը կտանի նրան, որ Իրանի վիճակն ավելի կամրապնդվի, Իրանն ավելի ազդեցիկ դիրքերում կայտվի, ոչ միայն տարածաշրջանում, այլ ավելի լայն համատեքստում։ Իսրայելը ամեն ինչ անում է, որ դա տեղի չունենա։ Գուցե կարողանա դա անել ամնում լոբիստական կառույցների միջոցով։ Թվում է, որ Իրանն էլ խելացի քաղաքականություն է որդի գրել, չի պատրաստվում նախարարցակ լինել որևէ կողմի նկատմամբ, որ նրան կոպիտ ճնշման տակ չառնում։ Իրանը դեռ համբերությամբ սպասում է այդ բոլոր երկրների քայլերին, որոնք փորձում են Իրանին ներքաշել որոշակի գործողությունների մեջ։ Վերջերս Թալիբական Աֆղանստանը որոշ այդպիսի քայլերի դիմեց, իսկ Իրանը դեռ համբերությամբ է զինված։ Վստահաբար հետևել եք Հերցոգի հայտարարություններին, երբ նա նշեց, երբ Իսրայելն ու Ադրբեջանը որոշակի հարցերում համաձայն են, այդ թվում նաև այն հարցում, որ Իրանը խանգարիչ դերակատարում ունի միջազգային գետնի վրա։ Եթե իսկապես Ադրբեջանը այդ հայտարարության հետ համաձայն է, ապա դա խնդիր է, պետք է ասել, իսկապես Ադրբեջանը պատրաստ է նման ռիսկի դիմել, թե ոչ, որովհետև նման ռիսկի դիմելը կարող է շատ լուրջ հետևանքներ ունենա Ադրբեջանի համար։ Եթե Ալիևը գնա նման քայլի, հստակ ու կոպիտ ապտակ կստանա իրանական կողմից։ Գուցե Ալիևը Իսրայելին պարտք ունի վերադարձնելու, պատերազմի ժամանակ իրեն աջակցելու համար։ Մի քիչ բարդ հարց է, որովհետև նման պարտքի վերադարձը կարող է Բաքվի կյանքի գնով ավարտվել։ Վերջին հաշվով Իրանը գուցե որոշ հարցերում համբերատար է, ատամները սեղմում է, բայց եթե հարցերը լրջացան, Ադրբեջանը փորձի պարտքի զգացումից դրդված ծառայություն մատուցել Իսրայելին, իրանական կոպիտ պատասխան կհնչի։ Այդ դեպքում Բաքուն ազիվ թե կարողանա այդ հարվածին դիմանալ։ Կարծում եմ, դա շատ լավ հասկանում են Ադրբեջանում։ Իսրայելի արտգործնախարարը ժամանակին Թելավիվում Բայրամովի հետ հանդիպման ժամանակ հայտարարեց, որ միասնական ճակատ են կազմում Իրանի դեմ։ Իսկ Բայրամովը դեռ Բաքու չհասած, երկեց այդ ճակատում Ադրբեջանի մասնակցության հարցը, ցույց տալով, որ Ադրբեջանը նման խենթության չի գնալու։ Եթե փորձեն գնալ նման քայլերի, այդ ժամանակ իրանական կողմի պատասխանը շատ կոպիտ ու լուրջ է լինելու։